Մացառատից եք դուք, թե գավառից։ Ես Էս Մացառատն ա, ոչ գավառը, չէ՞։ Այ ապրես, ես Խաչմերուկ։ 61 թվից քաղաք է։ Ուրեմն 61 թվին Հացառատը միացրել են Կոմոյին, այն ժամանակ Կոմո քաղաք էր կոչվում, որ համայնքների խոշորացում։ Բանի քաղաքների խոշորացում։ Արդյունաբերությունը զարգացավ Քյավառի մեջ, Հացառատը հետ գնաց։ Լրիվ հետ գնաց Հացառատը մինչև այսօր։ 14 թվականին հավաքվանք, ասինք Հացառատը անջատենք, պրծնենք այս վիճակից։ Վերջը կառավարությունը չհամաձայնվավ։ Հիմի լավ է, իրանք առանձնացրել են։ Սա գավառն է, Ստիցենյան։ Ստիցենյան Հացառատն է։ Հիմի համայնքների խոշորացում եղավ։ Համայնքների խոշորացման ժամանակ բոլոր համայնքապետարանը աշխատող ունի։ Մենք չունենք աշխատող, անտեր ենք, լրիվ անտեր ենք։ Էս հալը նկարեք Հացառատ։ Հացառատ մենք ումն ենք ենթարկվում, ով ենք, ինչ ենք, անտեր ենք, տերովի ենք։ Գավառ համայնքի։ Ինչեն թեր է գավառ համայնքին։ Առաջ Հացառատ էր, ստե Հացառատ թաղամաս էր կոչվում, բանի անձնագրերի մեջ նշված էր Հացառատ թաղամաս։ Չէ, ստե Բուրնազյան փողոցի բնակիչ ենք, քաղաք գավառ, Բուրնազյան փողոց, բայց փերը առանձնացրել են իմի։ Էս է իրականությունը։ Հեսա երկու ասֆալտ արել են։ Ասֆալտ, ուրիշ ոչինչ։ Այս ամբողջ Հայաստանում ասֆալտից բացի ինչ են անում։ Այդ իմանում եք։ Տեղստեղ խնդիր է։ Թոշակառ ունեցող բողոքում են, լրիվ խնդիր է։ Բացի ասֆալտից ուրիշ բան չկա Հայաստանում, ես այդ կասեմ։ Ասֆալտ մեկ էլ փռեն ասֆալտ են։ Բան ասեմ։ Ուրեմն բավականին երկրի պարտքը ավելացել, չէ՞, այս 7 տարվա ընթացքում արտաքին պարտքը ավելացել։ Այդ արտաքին պարտքը բերեին ամեն բանում, մարզում, գոնե 500 միլիոն, 300 միլիոն աշխատատեղեր բան անեն։ Այսօր որ ամբողջ ժողովուրդը լցված առավոտ որ շուտ գաք, ամբողջ ժողովուրդ եթում Երևան աշխատելու։ Երևանի խնդիրն էլ Երևանը թեթևանար։ Ոչ մի բան չեն արել, մի հատ ասֆալտ անելով ինչ, որ ինչ։ Վարդենիսից, Մարտունա, Գավառից, Սևանից, Ճամբարակից, հա, այսենց գազելներ իրար հետևից հեռ չեն տալու։ Ատոնք մարդատար գազելներ են, որոնք ստեղից աշխատող ձեռքը եթում է դեպի Երևան, շինարարության վրա աշխատելու։ Ինչ պիտի անա, իր տունը պիտի պահա կամ չէ լքա երկիրը։ Գավառում կար կոնդենսատորի գործարան, մինչև 10-13 հազար բանվոր էին աշխատում։ Էլեկտրոյից հետո Ուրեմն ունեինք կարի ֆաբրիկա, ունեինք մեխանիկական գործարան, ունեինք ճշգրիտ գործարան, կաբելի գործարան, կարի ֆաբրիկա, տրիկոտաժը։ Տեսեք, հələ թվարկելով չեմ հասցնում ասեմ։ Այսօր ինչը կա։ Ճշգրիտ սարքավորումների գործարանի այսօր փակել են, գնացել են։ Գոնե բերեին, գոնե մի հատ, երկու հատ ամեն շրջանում, ասենք, միսկոմբինատի հողին հավասարեցրին։ Յուղարտը աշխատում է թեթև, տերը պահպանել է։ Պահպանել է, աշխատում է, պանիր են արտադրում։ Հա, բայց մնացածը զրոյից հավասարեցրին, զրոյի հավասարեցրին։ Գնացեք, տեսեք, մսի կոմբինատի տեղը կգտնեք։ Քանդել են շենքերը։ Չկա, տեղ չկա։ Կոնդենսատորների գործարանը 11,000 բան որ 13,000 հայ էլեկտրոն էր աշխատում ժամանակին, 11,000 կոնդենսատորների գործարան։ Էն էլ է, շուտով արդեն հավասարվի բանը։ Մարտունա, ես 25 տարի այդտեղ եմ աշխատել։ Մարտունա ստեղ աշխատում։ Դե դրա մասին պետք է մտածեն, թե չէ ասֆալտ են արել, հետո ես ինչ են արել, խոսքերով ասենք երկիր չես, ժողովրդին չես կերակրի։ Պարոն Իսպիրյան, ասֆալտը անում են եկամուտների հաշվին, ոչ թե պարտքի հաշվին։ Պարտքը վերջին ասա զենք եմ առել, ի՞նչ պարտք։ Հա, ես էլ ասեմ։